Շարունակում ենք ուղիղ եթերում տաղավարում են Իրինան ու Էրիկը։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր ձեզ համար առանձնացրել ենք երկու թեմա, որոնցից մեկը մարդու իրավունքների մասին է։ Որքանով է պաշտպանված մարդը մեր երկրի ներսում, արդյոք օրենքը բոլորի համար է։ Ինչ անելիք ունի յուրաքանչյուր ոք հասարակությունն ավելի իրավագիտակից դարձնելու գործում։ Հարցերի պատասխանները կփորձենք ստանալ մեր հյուրից։ Նա Կոդեքս փաստաբանական կենտրոնի հիմնադիր ղեկավար, փաստաբան Էլլադա Ղարամանյանն է։ Բարև ձեզ, Տիկին Ղարամանյան։ Շնորհակալություն զրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Ղահրամանյան, եթե մինչև պատերազմը օրենքի հանդեպ վերաբերմունքը քիչ թե շատ լուրջ էր, ապա պատերազմից հետո այն փոքրինչ թուլացել է, եթե մեղմ ասենք այդպես, ճիշտ ենք նկատել։ Ցավոք սրտի պատերազմը թողել է իր հետքերը ամեն ոլորտում և իրավական դաշտում միանշանակ որոշակի կարգավորումներ և հստակեցումներ ի հայտ են եկել, բայց եթե ընդհանուր պատկերացում կազմեք, ինչ է կատարվել պատերազմից հետո, հատկապես մեր տարահանված բնակիչների կյանքում և նրանց իրավական հարցերի կարգավորման, լուծման ճանապարհները փորձում են գտնել և մինչև օրս էլ նկատում եք, որ այդպես էլ որևիցե խնդիր հստակորեն չի լուծվում։ Եթե սկսենք հենց տարահանվածների և ընդհանրապես Արցախի բնակիչների միանվագ նպաստների տրամադրման կարգը, որը բազմից անգամ ենթարկվել է փոփոխության, եթե հաշվի առնենք, որ որոշակի սահմանափակումներ են մտցվել տվյալ անձած կողմից դիմումներ ներկայացնելուն կիսփ հաստատիղթը, ինչպես նաև այդ ընթացակարգի ժամկետների հարցում, որը մի քանի անգամ երկարաձգվել է, եթե հաշվի առնենք, որ շատ քաղաքացիներ կորցրել են իրենց սեփականության իրավունքի վկայականներից սկսած անձահաստատող փաստաթղթեր, բոլոր փաստաթղթեր, որտեղ ոչ ոք չգիտեր ինչ է լինելու այս պատերազմի սկզբին, չգիտեր երբ է ավարտվելու և ինչ է լինելու, բոլորս երևի թե կհամաձայնվեն, գիտեիք թե մի քանի օրվա պատմությունը։ Շատերը չեն վերցրել նույնիսկ իրենց անձնագրերը և ցավոք սրտի նրանց բոլոր փաստաթղթերը մնացել է Ադրբեջանի վերահսկողության տակ մնացած տարածքներում, իրենց սեփական տներում, և բնականաբար այս ամեն ինչը առաջացրել է լուրջ խնդիրներ այդ քաղաքացիների համար։ Եվ սա է, որ այդ շղաշն է թողում, թե իրականում օրենքը չի կարգավորվում, օրենքը թերի է, իրականում քիչ ժամանակ էր տրամադրված տվյալ մարմիններին, այսինքն այդ կարգ սահմանելուն, փաստաթղթերը ընդունող կառույցներին և այն և այն, և նրանք էլ չէին հասցնում պատշար ձևով կազմակերպել այդ ամեն ինչ, ինչն էլ առաջացրել է շատ հետևանքներ։ Այսինքն պատրաստ չէին նման զարգացումներ։ Այսինքն ցանկանում էին քաղաքացիների հարցումներին լուծում տալ, բայց կարգը հստակեցված չէր, լիքը հակասահմանադրական նորմեր էր այն մեջ պարունակում, շատ քաղաքացիներ դժգոհություններ էին հայտնում, որ ինչու այս մեկը օգտվել է այդ նպաստներից, բայց մյուսը չի կարողանում ապացուցել, որ նա նույնպես շահառու պետք է հանդիսանա, և ինչպես նկատել ենք, արդեն մեկ տարուց ավել է այդ ընթացակարգը շարունակում է ժամկետներ երկարաձգելով, կարգի մեջ փոփոխություններ մտցնելով։ Եվ այստեղ հարց է առաջանում, օրենքը բոլորի համար է։ Միանշանակ օրենքը բոլորի համար է, ես կասեմ ավելին, օրենքի առաջ բոլորն են հավասար, բայց արի ուտես տեսականորեն։ Տեսականորեն, բայց արի ուտես, որ շատ քաղաքացիներ սկսել են բողոքել, որ խտրականություն են ցուցաբերում, մեկի համար ինչ-որ տեղեկանքներ տրամադրում են, մյուսներում։ Եվ այդ բողոքները իհարկե հիմնված են փաստերի վրա։ Իհարկե, և դրանից է առաջացել, որ գերծանրաբեռնված ձևով է դատարանը աշխատում այս միջև այս պահի դրությունը, որովհետև լիքը հայցվորներ, լիքը դիմում բողոքներ, ինչպես նաև ոչ միայն դատարաններ, այլ իրավապահ մարմինները նույնպես բավականին ահռելի աշխատանք են կատարում, որպեսզի պարզեն, թե ինչ իրավախախտումներ է կատարվում, որովհետև իրոքից անհնար է վերահսկել այդ ամեն ինչը, այն էլ հետպատերազմյան շրջանում։ Այլ բան է, թե խաղաղ պայմաններում է կատարում այդ ամեն ինչը, վերահսկողը մարմինը վերահսկում է, խախտված իրավունքները վերականգնում, ընթացակարգը սահմանում, բնականոն հունով ամեն ինչ գնում, բայց պատերազմը ամեն ինչ իրար խառնեց, և հիմա մենք փորձում ենք բոլորս, այսինքն բոլոր արցախցիները,
կատարել մեզ մեր առաջ դրած ամենամեծ խնդիրը, այն է վերադառնալ հայրենիք, բայց լինելով համոզված այն բանում, որ մեր հայրենիքում օրինախախտներ չկան, մեր հայրենիքում որևիցե խտրականություն չկա, ծանոթ բարեկամին տուն տրամադրելով փաստաթղթերը, նպաստա եւ այլ եւ այլ, պետք է կարգավորվի հենց այդ ոլորտը։ Ես անձամբ նկատում եմ, որ այդ ոլորտում է ամենաշատ թերությունները։ Ձեզ դիմում են։ Միանշանակ շատ դիմորդներ կան, որոնք որ բազմիցս փորձել են ապացուցել, որ նրանք համարվում են տարահանված բնակիչ, նրանք շահառու են, տեղահանված են, նրանք կորցրել են ամեն ինչ, սակայն ինչ որ իրավասում արվին, դա կարող է լինել համայն կապետ, դա կարող է լինել վարչակազմի ղեկավար, կարող է լինել թաղային կոմիտեի ղեկավարը, չգիտեմ, այսինքն այն մարդիկ, ովքեր որ տրամադրում են համապատասխան փաստաթղթեր, այս կամ այն նկատառումներից ելնելով հրաժարվում են իրենց այդ փաստաթուղթը տրամադրել։ Հիմա մարդ կաղնում է փաստի առաջ դիմել դատարան կամ համակերպել այդ մտքի հետ, որ նա հաշահառու չէ։ Եվ բնականաբար մենք որպես փաստաբան եւ որպես նրանց հայցորների ներկայացուցիչ քաղաքացիական գործերը փորձում ենք օգնել նրանց, բայց մենք էլ ենք առաջ կանգնում որոշակի խնդիրների հետ, որովհետեւ շատ փաստեր կան, որոնց այդ փաստերի հավաքագրումը ներկա պահին նույնիսկ անհնար է։ Մարդիկ դե հիմնականում պետք է շատ փաստաթղթեր պետական արխիվում պահպանված լինեն, շատ փաստաթղթեր պետք է ինչ որ ձևի տարահանված լինեին, բայց պատերազմը նորից կրկնում, ամեն ինչ վերով արարեց եւ մարդիկ չհասցրեցին ոչ իրենց փաստաթղթերը վերցնել։ Ես գիտեմ, որ կա տարածք, այսպես ասած Ադրբեջանի գազումը հիմա գտնվում, վերահսկողության տակ է գտնում, որ նույնիսկ տվյալ քաղաքի, այսպես ասած համայնքի կնիքը, հանրաժեշտ փաստաթղթերը, չէ՞ որ այդ ամեն ինչը արխիվացված է, մնացել այնտեղ, եւ նույնիսկ համայնքի ղեկավարն ասում է կամ քաղաքապետն ասում է, ես չեմ կարող բոլորին հիշել, ես չեմ կարող վերապահել, ով ինչ ուներ, այդ ամենը փաստաթղթային ձևով ամրագրված էր։ Հիմա եթե ես վերհիշելով ինչ որ մի բան գրառում անեմ, սա արդյոք օրինական է։ Մի տեսակետից այլ երկ չկա։ Այո, նա պետք է վերհիշի, որպեսզի շահառուին կամ անձին համապատասխան իրավական հիմքը տրամադրի, փաստաթուղթ կոչվածը, որը որ նա կներկայացնի համապատասխան մարմին եւ կստանա իրեն հասանելի գումարը։ Մյուս կողմից էլ, լավ, բայց մեկին հիշեցի, մյուսին չհիշեցի, տվյալ պարագայում ի՞նչ պետք է անվի։ Եվ իհարկե փորձում ենք հնարավորինս անել, որպեսզի, ինչպես նաև կարող եմ նշել, որ միջամտություններ լինում են, որ հաշվի են առնում կարգավիճակ, հաշվի են առնում անձի ֆինանսական դրությունը եւ ծանր ֆինանսական դրությունը եւ այն եւ այն, եւ առաջ են գնում մնաց խնդրանքների կատարենացում։ Բայց կան մարդիկ, որոնք էլ դժգոհություն են դրանից հայտնում, որ ինչու։ Հիմա սա է այս պահիդրությամբ այդ խաոսի, այդ ամեն ինչը, որ թվում է, թե Արցախում այլևս օրենք չկա, Արցախը, ոչ, Արցախում, ինչպես միշտ, հիմա էլ կա դատական համակարգ, կա օրենսդիր մարմին, գործում են բոլոր պետական կառույցները, բնականոն հունով ամեն ինչ ընթանում է, ուղղակի մի քիչ իրար է խառնվել ամեն ինչ, որ կարծում եք միայն ժամանակն է այստեղ։ Ես գտնում եմ, որ ժամանակի հարց է, որովհետև թե իրավապաշտպանները, թե դատարանը եւ այլ կառույցները միանշանակ պետք է ողորթվեն միայն օրենքով եւ պարտավորեն օրենքի առաջ բոլորին հավասարության սկզբունքով նայել եւ բոլորի հարցերը այդ ձեւի կարգավորել։ Պարտավոր է։ Իսկ եթե կա այդպիսի մարմին, կա այդպիսի պաշտոնատար անձ, ով որ խախտում է տվյալ պահանջը, նա պարտադիր կարգով պետք է ենթարկվի պատասխանատվության, եւ եթե լսել եք, նման բողոքներ եղել են եւ ընթացք դրվել է նախաքննություն, դատական մարմինները ուզում են պարզել, ինչ է կատարվել, ոնց է եղել, եւ բնականաբար եթե այդ նախաքննության դատական մարմինները պարզում են, պետք է պատասխանատու անձի ենթարկվեն ամենախիստ պատասխանը, որը դաս կլինի մյուսների համար։ Նաև նշեցիք, որ այո, իրավագիտակցության բարձրացումն էլ պետք է ուշադրության կենտրոնում լինի, ոչ միայն նաև այսպես պետական մակարդակով, որովհետև եթե մարդը իմանում է իր օրենքները,
նա պաշտպանված է նախ եւ առաջ, բայց այստեղ մեկ այլ հարց է առաջանում. Բողոքողները հիմնականում անկեղծ ենք ցածր եւ միջին խավի մարդիկ են, ովքեր ինչ-ինչ պատճառներով հանդիպում են անարդարության պետական մարմինների կողմից, թե կուզ մասնավոր կառույցների կողմից, բայց դեռ խոստովանենք, որ բարձր խավը շատ հաճախ չի հանդիպում անարդարությունների։ Նո, այո, այո, եւ հանդիպում են այդ անարդարությանը, բողոքում են եւ անցնում են առաջ, բայց երբ հարցը հասնում է նրանց, որ նրանց ծանոթը ինչ որ պաշտոն է զբաղեցնում, արդեն նրանք վստահաբար դիմում են այդ պաշտոնյային իրենց ծանոթ եւ աշխատանքի են տեղավորվում, կամ թեկուզ ինչ որ հարց է լուծվում, նրանք կարծես թե աչք են փակում դրա վրա, որ դա իրենց ծանոթն է եւ ծանոթով են, նրանք էլ են օգտվում այդ չակերտավոր արտոնությունից եւ այսպես փակում են աչքերը եւ չեն տեսնում, որ նրանք էլ են այդ օրենքը խախտում ինչ որ ձեւով։ Ո՞վ է մեղավոր այստեղ, ով նա ով դրդում է այդ օրենքը խախտելուն, թե նա ով խախտում է։ Միանշանակ սկզբնաղբյուրը հենց գալիս է այն անձանցից, ովքեր այդ միջավայրը ստեղծում են, այսինքն բարենպաստ միջավայր է ստեղծում օրինախախտ մարդկանց համար, ովքեր որ հաշվի առնելով, որ ունեն ծանոթներ, ունեն պաշտոնատար անձիկ, ովքեր հարցեր են լուծում զանգով եւ այն եւ այլն, փակագծերը չբացենք, կարող են նրանց դիմել եւ ակնկալելով, որ իրենց խնդրանքը չի մերժվի։ Եթե ցանկացած պաշտոնատար անձ, լինի դա նախարար, լինի դա ամենաբարձր պաշտոնը զբաղեցրած անձը, միանշանակ այսպիսի սկզբունք դրսևորի, որ որևիցե մեկը, լինի դա իր բարեկամը, իր մերձավորը, որևիցե խնդրանքով չի կարողանելու արտադատական կարգով կամ օրինական ճանապարհով ինչ որ հարցի լուծում ստանա, այլ պետք է օրինական ճանապարհով իր հարցերի լուծումը ստանա, միանշանակ որևիցե մեկը չի դիմելու այդ քայլին, այսինքն չի գնալու, նրան չի խնդրելու, այսինքն այդ միջավայրը ստեղծում են եւ այդ միջավայրից օգտվող, այդ հանգամանքներից օգտվողները օգտվում են, մյուս կողմից էլ այն մարդիկ, ում հարցերը չի լուծվում, դա ակնհայտ է, տեսնում են, որտեվ այդքան էլ շատ մեծ բնակիչ չներ չեմ մնացել եւ մենք փոքր ենք, փոքր տարածքի մեջ ենք եւ շատ լավ գիտենք ով ինչով է զբաղվում եւ սրանից էլ արդեն վրդոմուկներ առաջանում է։ Սա ձեր հարցի պատասխանը, ով է մեղավոր, այսինքն այդ միջավայրի ստեղծողը, ի սկզբանե։ Երկրորդ տեսակետից միանշանակ օրինախախտողն էլ է մեղավոր, որովհետեւ անկախ նրանից, թե քո համար ինչ միջավայր է ստեղծված եւ ինչ արտոնություններ կան, դու պարտավոր ես պահպանել օրենքը։ Այսինքն հնարավոր է հայտնվի այլ իրավիճակում, մի միջավայրում հայտնվի, որտեղ որ չկա տեսախցիկ, ոչ մի բան չկա, եւ նա կարող է ազատ անել հակաօրինական գործողություններ։ Առիթից օգտվի սկսի դա անելը։ Դա չի նշանակում, թե քեզ չեն վերահսկում, դա չեն տեսնում, դու կարող ես դա անել։ Ոչ, կարող է մեկը տեսնի, կարող է մի օր բացահայտվի եւ ի վերջո դու որպես քաղաքացի դա քո պարտն է ենթարկվել օրենքին, որովհետեւ սահմանադրությամբ ինչպես ամրագրված է անձի իրավունքները, այնպես էլ ամրագրված է հստակ, շատ հստակ պարտականությունները եւ բոլորիս պարտն է հետեւել մեր պարտականություններին, դրանից հետո նոր խոսել մեր իրավունքների մասին։ Սա իմ կարծիքն է։ Պատերազմից հետո այո, նաեւ սրվել է այն, ավելի ճիշտ սրվել է իրավիճակը պատվաստ ումների հետ կապված։ Այո, եւ կարծես ոչ միայն Արցախում եւ Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում քարոզում են, նաեւ ստիպում են պատվաստվել մարդկանց։ Ավելի շատ երի պարտադրանքն է ստիպում մարդկանց անհասկանալի վիճակի մեջ։ Այո, քանի որ ամբողջությամբ հետազոտված չէ թեման եւ պետք է մարդիկ հետազոտվեն եւ հասկանան, կարելի է նրանց պատվաստվել թե չէ, եւ սա կարծես թե աչք են փակում այս երևույթի վրա եւ պարտադրում են բոլորին պատվաստվել, ինչքանով է սա օրենքի սահմաններում։ Նայեք, նախ սկզբից անդրադառնանք նրան, թե երբ որ սկսվեց այդ համաճարակը, կարծես թե բոլորը շնշներից պահած սպասում ենք, երբ կլինի այդ պատվաստանյութը։ Պատվաստանյութը երբ կլինի պատրաստ։ Եվ աշխարհի բոլոր գիտնականները կարծես թե միախմբվել էին եւ ցանկանում են արագ-արագ, որպեսզի այդ համաճարակը էպիդեմիան կանխեին, հա, եւ կարծես թե նրանց հաջողվեց, մեկի փոխարեն մի քանիսն է, բայց ինչու քաղաքացիների մոտ չեղավ այդ ասենք գնան, հա պատվաստումը պատրաստ է, գնանք, որ այդ վերջի վերջո մենք էլ ստանանք մեր բուժումը կամ կանխարգելենք հետագա տարածումը։
Սա գալիս է նրանից, որ նախև առաջ անընդհատ տարածվում են այնպիսի նյութեր, որ հակասողական են։ Մի տեսանյութում խոսում են նրա մասին, որ այո, պարտադիր է, դա շատ լավ է, դուք ձեզ կփրկեք ձեզ և մյուսներին։ Մյուս կողմից էլ խոսում են այն մասին, որ դա հետազոտված չէ, կարող է դրա անդառնալի արդյունքներ լինի, դուք կարող է ավելի վատ արդյունքների հասնեք, այս ձեր առողջությունը ավելի շատ քայքայեք, իմունիտետի անկում և այլն և այլն։ Հիմա քաղաքացին էլ ընկել է երկու կրակի, այսպես ասած, մեկը ես եմ, երկու կրակի, չգիտես, ճիշտ է, սխալ է, գումարած դրան, ինչպես նշեցիք, նաև հակացություններ էլ կան, երբ որ մարդու առողջական վիճակը պետք է ների, որ նոր բանը, և շատերը դրա մասին չեն բարձրաձայնում, այսինքն պատվաստման ժամանակ կարծես թե դրան այդքան շատ չեն անդրադառնում։ Դա է, որ անձի մոտ առաջացրել է հարց, արդյոք ինձ պարտադրում են։ Եվ մենք գիտենք, որ երբ որ մարդ ծնվում է, նա բնազդորեն արդեն ունի ազատության, այսպես ասած, անկում, ինքը ցանկանում է դեպի ազատություն, եթե բռնենք փոքր երեխային փակի մեջ պահեք, այդ իրենց այդ փոքր այդ տնակների մեջ, նա անընդհատ կուզենա դուրս գա, որպեսզի փորձի տենա դրսում ինչ կա, այս մյուսին կպնի, մյուսին կպնի, դա ի ծնե գալիս է մեր մեջ, հիմա մեզ ուզում են գցեն փակուղու մեջ, որ դա է պարտադիր, դուք այլ ընտրակ չունեք, դուք պետքա դա անեք, և անձը ցանկանում է իրացնել իր իրավունքները, այսինքն ես ազատ եմ որոշելու իմ առողջական վիճակի հետ կապված ցանկացած հարց, բայց ինչ որ մեկը ցանկանում է դրա մեջ պարտադրել, արդյոք դա իմ իրավունքների խախտում է, միանշանակ իրավունքների խախտում է, քանի որ սահմանադրությամբ հստակորեն ամրագրված են անձի անոտարելի իրավունքները, այդ թվում նաև ազատ տեղաշարժվելուց սկսած մինչև այլ սահմանափակումները կամ նրա անոտարելի այլ իրավունքները։ Օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպության օրենս գրքում էլ կա կետ, որ պարտադրելը սխալ է, պետք է նախ և առաջ քարոշությունը ուժեղացնել, բացատրել մարդկանց ինչու է այդ պատվաստանյութը հենց պետք է պատվաստվեն այդ պատվաստանյութով, և այնուհետև արդեն մարդկանց դե նայեք, եթե խոսենք համաճարակով պայմանավորված սահմանափակումներին կամ ռազմական դրության պատերազմի հետ կապված սահմանափակումներին, որ արգելվում է անձին գնալ այս երկիր, այն երկիր, ես մեկ եմ մյուս, դա օրենքով ամրագրված է։ Մենք դա հասկանում ենք, որ այս օրենքով ամրագրված է, սա կարելի է, սա չի կարելի։ Բայց ինչ վերաբերում է պատվաստումներին, այ դուք նշեցիք, որ նույնիսկ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ասում է, պարտադրելը պետք չէ։ Լավ, բա քարոշչության մեջ քաղաքացին ինչով լինի համոզված, այսինքն քարոզում եք, դա է ճիշտ, դա էլ հակառակ էֆեկտն է տալիս, թվում է, թե մեզ անընդհատ ուզում է մեր գլուխը մտցնել, որ դա է ճիշտ, ճիշտը նա կլիներ, որ քաղաքացուն ասեն, գիտես, քո առողջությունն է, դու ընտրի, ուզում ես սարա, ուզում ես մի արա, որովհետև ով որ ունի բալիկ, նա գիտի, որ նույնիսկ երեխաներին պատվաստվելիս նրանց թողում են ծնողների կամ ծնողներից մեկի ընտրության վրա, ուզում ես քո երեխային պատվաստ, պատրաստի, չես ուզում, դա քո իրավունքն է, կարող ես հրաժարվել, և մենք յուրաքանչյուրս գիտակցորեն գնում ենք այդ քայլին, կամ այդ ծնող, ով որ հրաժարվում, ոչ չեմ ուզում, չէ, կամ այդ, օրինակ, ես կողմ եմ եղել դրա, և գտել եմ, որ պետք է դա, պետք է։ Բայց հետո սահմանափակումներով պետք է ապրի, այսինքն եթե սահմանափակում են դնում, որ դու պատվաստված ես և դու ունես կոնկրետ սահմանափակում, սկսում են բողոքել, որովհետև դա արդեն պարտադրանք է և դու զրկվում ես, ամբողջը գալիս է դրանից, ամբողջը գալիս է դրանից, որ չենք էլ կարողանում կողմնորոշվենք, լավ, հիմա եթե պատվաստվել ես, դու ունես ազատություն գնալ ինչ-որ հասարակական վայր, քո այդ շտամը, թերթիկը, չգիտեմ ինչ փաստաթուղթը, QR կոդը, այդպես բան են արել, անուններ են դրել, տենց մոդայիկ, ես այդ բառն եմ ուզում ասել, մոդայիկ անուններ են դրել, ես QR կոդ ունեմ, ես պատվաստված եմ, մյուսն էլ իբր թե որ պատվաստված չես, դու քշ, չէ, շատ կներեք արտահայտությանս համար, այդ մարդն էլ է, նույն մարդի հետ, նույն կարգավիճակում, նույն իրավունքներն ունեն, նույն ազատություններն ունեն, և նրա մոտ գտնվելով այդ փաստաթուղթը, նրան որոշի առավելություն չի տալիս, ուղղակի դա իր ընտրությունն էր, նա ցանկացել է այդ պատվաստում անել, նույն ձև տվյալ անձը կարող է գնել իր վրա դաջված քամեր, մյուս ասում ես դաջվածքներ չեմ սիրում, չեմ անում, հիմա ասես դու դաջվածք ունես, դու արի, դու դաջված չունես, դու գնա, դա այս դեպքում ես ինչու հայտա համեմատեցի, որովհետև երկուսն էլ վերաբերվում է մարդու մարմնին, չէ՞, բայց ոչ առողջությանը, գիտեք ինչ դաշվածներ կան վտանգավոր, որ կարող են սխալ մեթոդների կիրառման արդյունքով շատ ծանր հետևանքներ առաջացնել, օրինակ ես պատվաստված եմ,
Տիկին Ղահրամանյան, ես պատվաստված եմ եւ դա իմ ընտրությունն է։ Ձեր իրավունքն է, չէ՞։ Դուք իրացրեցիք կամավոր։ Բայց որ ինչ որ մեկը ձեր կողքից արդեն սկսի ձեզ պարտադրել, դուք մի քիչ դրան ստացի որ ձեզ ստիպել են։ Այո։ Հենց գիտակցորեն դա է էլի խոչընդոտ հանդիսանում, որ ինչու ես չեմ որոշ, ինչ որ մեկը ինձ ստիպել է։ Մենք ես այդ եմ ուզում ասել, որ ցանկացած անձ պետք է գիտակցորեն հասկանա, որ դա իր իրավունքն է, դա իր առողջության հարցն է, դա իր որոշումն է, եւ որևից է նախարար, որևից է այլ մարդ իրավունք չունի ինչ որ մեկին ինչ որ բան պարտադրել, հերիք չէ, մի հատ էլ այդ պարտադրանքին չի ընդհարկվելու համար վարչական տուգանվել, աշխատանքից ազատել, չգիտեմ, հասարակական վայրերում չթույլատրել տվյալ անձը ներկայանա կամ եւ այլն եւ այլն, ինչու։ Եթե տվյալ անձը առողջական որևիցե խնդիրներ չունի, եթե դուք անցակետում նրան ջերմաչափում եք, եթե կան թեստեր, որոնք որ ցույց են տալիս, որ տվյալ անձը որևէ հիվանդություն չունի, ինչու պետք է տվյալ անձը իրեն զգա, այսպես ասած, հասարակությունից մեկուսացված։ Եթե ՊՇՌ թեստը բացասական ունի, ապա ինչու՞ ոչ։ Եթե ունի։ Այո, բայց հիմնականում դրան չեն անդրադառնում, ասում են, չէ, պետքա պատվաստված լինեք։ Այն էլ մի անգամ չի պատվաստվում, մի քանի անգամ, այսինքն դա արդեն մարդու մոտ սթրեսային իրավիճակ է առաջացնում։ Բայց ես ունեմ առողջական խնդիրներ, բա որ գնամ անեմ, բա որ ինչ որ հետևանքներ առաջանա, բայց ես չեմ ուզում, բայց ինձ պարտադրում են։ Դրա համար էլ Կատիկին Ղահրամանյան գնում եք բժշկի մոտ եւ նրանք ձեզ տեղեկանք են տալիս, որ այս մարդուն հակացուցված է պատվաստվել եւ ձեզ չեն պարտադրում այլևս։ Ես բժիշկ չեմ, չեմ կարող հստակ ասել, բայց կան գիտեմ կան քրոնիկ հիվանդություններ, որոնք որ նույնիսկ բժիշկների համար ակնհայտ չեն, դա քրոնիկ են, եւ այդ քրոնիկ հիվանդությունները հակացուցված են, այսինքն կարող է այդ քրոնիկ հիվանդությունները պատվաստման արդյունքում մի հայտ կան եւ գլուխ բարձրացնել եւ շատ ավելի դառնալի հետևանքներ առաջանան։ Դրա համար թողեք, որ մարդիկ իրենք որոշեն ինչ են ուզում։ Հիմա կա մարդ, որ ցանկանում է պատվաստվի շատ բարի, մարդ կա չի ցանկանում դրան, բայց դուք արդեն իսկ հասարակությանը գցել եք այնպիսի սթրեսային իրավիճակի մեջ, որ նա արդեն իսկ տիպած է անել մի բան, որը չի ուզում։ Եվ սա արդեն իսկ առողջության քայքայում է, սա արդեն իսկ իմունիտետի անկում է, որտեվ նորից եմ կրկնում, բժիշկ չեմ, բայց սթրեսը արդեն իսկ իմունիտետի անկում է առաջացնում, համաձայն չեք։ Դե պարտադրանքի լեզուն միշտ էլ բացասական ազդեցություն է ունենում։ Նույն առողջության պատվաստումների թեման իհարկե շատ մեծ է եւ հակասական, այնպես որ կժամերով կարող ենք դրա մասին խոսել, բայց ցանկալի է բժիշկների հետ սա առանձին, ոչ, սա օրինական մասին, սա օրինական կողմի մասին է։ Իդե բժիշկները նույնպես տարբեր կարծիքներ ունեն։ Այո, տարբերվում են իրենց կարծիքները։ Բժշկական կուրսություն ունեցող անձիկ տարբեր հակասողական կարծիքներ են, պես որ մենք չէ, այս թեման կարևոր է, քննարկվող է եւ կարևոր է։ Իհարկե։ Եվ շատ հետաքրքիր է օրենքի խախտումների ամենատարածված օրինակները Արցախում, որ ոլորտներում են լինում։ Ես պահիդրությամբ թե ընդհանուր առմամբ։ Այդ պատերազմից հետո ինչ որ բան փոխվել է։ Պատերազմից հետո օրենքի խախտում, որպես այդպիսին, ես կասեի, որ օրենքի խախտումը ոչ թե մեր մեջ ենք մենք նկատում, այլ աչքի ծակում հարևան թշնամի ադրբեջանցիների կողմից ամենօրյա, շատ ցավալի է, բայց ամենօրյա իրավունքի խախտում, մեր իրավունքների խախտումները։ Երբ որ նույնիսկ մենք խաղապահ ուժերի ներկայությամբ մեզ անվտանգ չենք զգում, այսինքն մենք հասկանում ենք, որ մեր իրավունքները ամեն րոպե թշնամին կարող է խախտել, մեր առողջությանը կարող է վնաս պատճառել, մեր կյանքի իրավունքը կարող է խախտել, կյանքին վտանգ է սպառնում միանշանակ, եւ որևից է կանխարգելող, զսպող կամ չպատժող միջոցներ նրանց նկատմամբ չի ձեռնարկվում մինչև օրս, եւ սա շատ ավելի ցավալի է, քան թե մեր ներսում կատարվող մանր մունր օրինախախտումները, որոնք որ կարելի ասել այդպիսի վտանգ չեն առաջացնում մեր հասարակության համար։ Ես կցանկանայի, որպեսզի արցախցին ապրելով Արցախում նախ եւ առաջ հանգիստ լինի, որ թշնամիների կողմից նա չի առևանգվելու, չի խոշտանգվելու, նրա ավտոմեքենան չի քարկոծվելու, նա իր հողատարածքում աշխատելիս նրան կյանքից չեն զրկելու, կամ ճանապարհ մեկնելիս չի անհետանալու, անհետանում են, անհատ հանգամանքներում շատ բաներ է կատարվում, ցավոք սրտի։ Մեր զինվորը համոզված լինի, որ նա պաշտպանում է հայրենիքը եւ ոչ թե ստիպված է լինելու հանդուրժել շատ բաներ, փակագծերը չեմ ուզում բացել,
Նոր արդեն անդրադառնանք մեր ներսում մանր մունր կենցաղային ես կասեի խնդիրներին, որովհետև շատ դատական նիստեր այս պահի դրությամբ հենց քաղաքացիական իրավական բնույթ են կրում։ Առաջացել են խնդիրներ, երբ որ ժառանգությունը չի ընդունվել, փաստաթղթերը մնացել են, հողատարածքը կամ սեփականությունը մնացել է Ադրբեջանի վերահսկողության տակ, եւ այդ փաստի հաստատման համար պետք է դիմեն դատարան, այնտեղ ժառանգների միջև վեճը առաջանում, չեն կարող ժառանգական զանգվածը հավասարապես բախշել։ Սա մանր մունր կենցաղային խնդիր է, որ այս պահի դուրսամ ամենագերակշռողներն մեր դատարանում ըստ ինձ։ Իսկ եթե քրեական մասով, այսինքն հանցագործությունների առումով նկատի ունենք, ավելի շատ հանցագործություններ հենց այդ պաշտոնատար անձած կողմից, այդ տեղեկանքներ ներկայացնելու, շահառուների ցանկը, չգիտեմ, այնտեղ պետության կողմից շատ գումարներ յուրացնելու, հափշտակելու, մեկը մյուսին գումար վերցնել, չտրամադրել, այս մասերով է, ինչքան տեղյակ եմ, մեկ էլ շատ եմ ցավում, որ տրանսպորտային միջոցները, քանի որ շատացել են, ամեն օր ականատես ենք լինում, երբ այո, խախտումներ են լինում։ Սա կարելի է ասել, մեծ չեմ կարող ասել, որ ՋՈ-ի աշխատակիցների կամ համապատասխան մարմինների մեղավորությունը, այլ այն է, որ իրոքից բնակցությունը շատացել է փոքր տարածքում, եւ երթևեկության կանոններին խստի պահպանելը դա անհնար է։ Ես կհորդորեի, որպեսզի բոլորը զգուշ լինենք եւ նման ցավալի երևույթներ չլինի։ Սա է իմ ընդհանուր նկատառումները այս ընթացքում հետ պատերազմի։ Շնորհակալություն Տիկին Ղահրամանյան։ Շնորհակալություն համար եւ թեման պարզաբանելու համար։ Միշտ ուրախ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր զրուցակիցներ՝ փաստաբան Էլադա Ղահրամանյանը։ Եթերը շարունակում է մեր գործընկերուհի Արև Դանիելյանի պատրաստած տեսաշարը։ Հերթական տաղանդավոր արցախցի գործարարին ենք բացահայտելու իմ գործի առանցքում։